Տեսեք, խնդիրը լուծվել է, խնդիրներն են փոխվում, այսինքն իհայտ են գալիս նոր խնդիրներ, որոնք ևս լուծման կարիք ունեն։ Եվ պրոցեսը դինամիկ է, այո, նշել եմ, որ կա ընդհանուր առմամբ դեղորայքի շուկայում, միջազգային շուկայում որոշակի բարդություններ, արտադրական պրոցեսների խնդիրներ, մենք ուրեմն զոնին ձմեռվա ընթացքում թե եվրոպական, թե ամերիկյան ամերիկայում բավական բարձր էր գրիպի հիվանդացության տոկոսները, և Չինաստանում կովիդի համավարակի լայն տարածման արդյունքում կա որոշակի դեֆիցիտ ապրանքային շուկաներում դեղագործական։ Մենք ժամանակ առ ժամանակ փոփոխելով ցանկերը, գնահատելով, թե որ խմբի դեղորայքն են, որ ունենք դեֆիցիտներ, դրանց հետ կապված անհատական որոշումներ են կայացնում, ինչը օրենքի շրջանակներում որոշակի գործիքակազմ ունենք։ Բայց անդրադառնալով դեղորայքային ապահովության հարցին ապահովագրական համակարգում, կուզեմ ավելի այսպես լայն պատասխանել, մենք հիմա աշխատանքային խումբ ունենք, որը քննարկում է և մեխանիզմներ է մշակում նաև որոշակի կենտրոնացված գնումների կատարման համար, որովհետև գիտեք, երբ որ պատվերները հատվածական են, փոքրիկ են, մենք այդ խնդիրը ունենում ենք օրինակ մարզային պոլիկլինիկաներում, ամբուլատորիաներում, անգամ Երևանում, որ չեն կայանում մրցույթները այդ փոքր չափականակների համար, և խնդիր է առաջանում, որ պացիենտների համար անհասանելի է դառնում այդ դեղորայքը։ Հիմա մենք մեխանիզմներ ենք մշակում, որ այդ կենտրոնական գնումների օգնությամբ կարողանանք ավելի լավ բանակցությունների և մրցույթների միջոցով ավելի շահեկան պայմաններով քանակներ ապահովենք մեր երկրում դեղորայքի համար։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հիշեցնելու նախ ապահովագրության հետ կապված հարցերը, հետո արդեն ձերների համար ժամանակ կմնա Ազատություն TV-ն Քին Ավանեսյան, այսօր օրին իհարկե այն մարդկանցով, որոնք որ կես են խոսել նաև մասնագետների և քաղաքացիների, գրեթե բոլորը միաբերան ասում են, որ սա կարևոր է, ես պետք է ներդրվի, ավելի ուշացած որոշում է, բայց չի կա հիվանդությունների, հիմա դուք ասեք կարծես բոլոր հիվանդությունների բուժման առումով այդ ուղղությունները չկան, և հետևաբար օրինակ մասնագետներից մեկը ասում է, ինչպես եք պատկերացնում, մի հիվանդը կգնա մի հիվանդանոց, դրի այլ մեխանիզմով կբուժեն, տարբեր այլ անալիզներ, և այլն են միս հիվանդանոցում է, և իմանալով քաշտեր եք լինելով այդ վճարման գները, դուք արդյոք էր աշխատում եք, որ մարդ հետ տարեկան նախնական թիվ էր ասել պարոն Խարազյանի, եթե ճիշտ եմ ասում, ով 17,000 դրամ, կկարողանա դրա մեջ տեղավորվել, և այդ ողջ տարվա ընթացքում անհրաժեշտ բոլոր հասանելի ուժներից կօգտվի, ու թեև մի հարցա, բայց ես արեք երկրորդն եմ տանել, որոշեք պատասխանեք հերոջ, և անհանգստություն կա նաև բժիշկների մոտ, որ թանկարժեք վիրահատությունների շատ քիչ տոկոսը կփակվի այս համակարգով, և արդյունքում գուցե բժիշկներ լինեն, որ սկսեն խուսափել ապահովագրությամբ հիվանդներին։ Նախ առաջին հարցի մասով, ուրեմն նշեմ, որ այդ շրջանակը ծառայությունների, ինչպես ասեցի, բավական լայն է ընտրված։ Այո, ապահովագրական համակարգը ամեն ինչ չի փակելու և չի էլ կարող, և մեզ համար կան առաջնային խնդիրներ, որ մենք պետք է լուծենք, և մեր տնտեսության զարգացման, երկրի զարգացմանը զուգընթաց, նաև պիտի ընդգրկենք նորանոր ծառայություններ։ Բայց այս պահին Հայաստանում գործող ծառայությունների մեծամասնությունը ընդգրկված է ապահովագրական փաթեթի մեջ, անհրաժեշտ այդ ամբողջ շրջանակը։ Դրանք, ինչպես ասեցի, վերաբերում են նաև թանկարժեք ուրեմն վիրահատություններին և միջամտություններին, դեղորայքային բուժմանը, հետազոտություններին։ Վերադառնալով գործելակարգերին, շատ ճիշտ և տեղին հարց եք բարձրացնում, այո, ապահովագրական համակարգերը կարող են կայուն լինել, եթե դրանք ստանդարտացված են, մոտեցումները բուժման նկատմամբ ստանդարտացված են։ Մենք ունենք բազմաթիվ ուղեցույցեր, որոնք որ մշակված են, որոնք որ գործում են և տարբեր հիվանդանոցների կողմից կիրառվում են, բայց ընդհանուր պարտադիր հետևելու որպես նորմատիվային ակտ,
այո ունենք բացեր եւ այս տարի մեր առաջ խնդիր է դրված որ մենք մոտավորապես 300 գործելակարգեր որոնք որ փակում են ծառայությունների այսպես մեծ մասը այս տարվա ընթացքում պետք է մշակենք ներդնենք եւ դրանք արդեն ուրեմն դառնան գործելի եւ պարտադիր բժշկական կենտրոնների կողմից գործելակարգերը դրանք ուղեցույցերը բավական հաստափորփ հաստատղթեր են որոնք որ հիվանդի վարման ամբողջ ընթացքին են վերաբերվում բայց դրանցից կան այսպես ծաղկակաղ արված կարևոր հետազոտությունների բուժման սխեմաների հատված ալգորիթմային որոնք գործելակարգերն են եւ մենք ապահովելու ենք որ համակարգի ներդրման ժամանակ ունենանք այդ բոլոր հիմնական ուղղությունների մասով մշակված ներդրված գործելակարգեր որ Պացիենտը կգնա Գյումրու բժշկական կենտրոն, Մեղրի բժշկական կենտրոն, թե Երևանի որևէ բժշկական կենտրոն, նրա բուժման սխեման լինի նույնական։ Իհարկե շեղումներով ուղեցույցի, որովհետև Հայաստանում մենք ընտրել ենք այսպես պարտադիր ուղեցույցեր չենք սահմանում մեկ ուղեցույցեր, այլ ընդունում ենք օրինակ եվրոպական ասոցիացիաների կողմից մշակված ամերիկյան դպրոցի, Հայաստանի մեր ասոցիացիաների կողմից ընդունված ուղեցույցերը. Այո, այո, այս տարվի այդ մեծամասամբ ամբողջ աշխատանքը մշակման ներդրման իրականացվի, 24-ից դրանք արդեն մաս կկազմեն պարտադիր հետևելու համար։ Դե օրինակ բերեմ այսօր էլ մեծամասամբ չի վճարվում թանկարժեք վիրահատությունները բայց ինչ է մի ծավալ փակում է պետական պատվերը հիմա մեր նպատակը որ այդ պետական պատվերը վերածվի ապահովագրական փաթեթի ավելի լայն ծառայություններով բայց այո կմնան միշտ էլ մենք ասում ենք որ պլաստիկ վիրահատություններ կան որոնք որ չեն փակվելու այս ապահովագրական փաթեթի շրջանակներում դրանք կմնան ինչպես այսօր է իրականացվում վճարների հիման վրա։ Շնորհակալություն Յուզեյա։ Քինարան Հասան, դուք կարծիք որ ում համար որ պետությունն է հոգում, հա, ծախսելու պետ պատերը, դա ունիֆիկացվելու է։ Այո, այսինքն մենք հիմա ունենք կարգեր, առաջին կարգ, երկրորդ, երրորդ եւ այդտեղ ծառայությունները տարբեր են։ Մենք գնալու ենք դեպի մաքսիմալ ծառայությունները փակելու, այսինքն երրորդ կարգի, թե առաջի կարգը, որովհետեւ հիմա էլ օրինակ Կարծեքով հիվանդներ կան, որ այդ կարգերը օգտվում են, բայց շատ տարբեր ծառայություններից չեն կարողանում օգտվել եւ կա այդ Այո, կա այդ դժգոհությունը, կա նաև գիտեք ինչ, խառնաշփոթը, նաև չարաշահումները, երբ որ մի շահառուների խմբին, մեկա շահառուների խմբին շատ տարբեր են ծառայությունների փաթեթը, այդտեղ եւ պացիենտների համար բարդ է կողնորոշվել ի վերջո պետությունը ինչ է փակում, եւ բժշկական կենտրոնների։ Մենք գնալու ենք այս ամբողջ պետական պատվերի շրջանակը հասանելի դարձնելու այդ ապահովագրական փաթեթը հասանելի դարձնելու բոլորի համար։ Այդ թվում նաև երրորդ կարգի հաշմանդամների համար։ Չի, մենք չենք պետական պատվերը նվազեցնելու մինչև երրորդ կարգի հաշմանդամների համար հասանելի ծառայություններին, այլ ապահովելու ենք ապահովագրական փաթեթը բոլոր այս շահառուների համար։ Ինի հարցը բանի քաղցկեղի դեղորայքային բուժման հետ կապված, հա, այդ ամենաբանկ եւ ամենաբան ծառայությունն է։ Այսպես նախնական հաշվարկներով ասում են, որ 1.6 միլիոն դիտի լինի այդ ծախսը։ Հիմա օրինակ գործող հերցեգցինի ծրագիրը ոնց որ ավելի շատ գումար է տրամադրում, չէ՞, բուժման համար։ Այդ ծրագիրը զուգահեռ կշարունակվի թե քննությունների հետ այդ պատերի մեջ եւ կընդգրկվեն արդյոք այլ տիրախային դեղամիջոցներ եւ իմունոթերապիան, որը ամենաթանկն է հիմա։ Իմունոթերապիան ոչ այս պահին մեր փաթեթում ներգրաված չէ եւ մենք շատ կարեւոր սկզբունքային մոտեցում ունենք, որ չենք խոսք տալու բաներ, որը որ անհասանելի են լինելու կամ մեր համակարգը ի վիճակի չի լինելու դա սպասարկելու։ Մեզ համար կարևորը գնալ քայլ-քայլ։ Այսօր էլ այսօր եթե հասանելի չի, եթե շահառու չես, գրեթե շատ քիչ տոկոս, մեր նպատակն է որ անհրաժեշտ առաջին փաթեթը լինի իրատեսական, հաշվարկված լինի իրատեսական գներով եւ հասանելի լինի մեր բնակչությանը։ Քիմոթերապևտիկ դեղերի մասով նվազեցումներ այսօր գործող ծրագրերից չի լինելու, այլ լինելու է ավելացում,
Եվ հերցեպտինի ծրագիրը շարունակելու է գործել, միանշանակ դա չի փոխվելու։ Չի առանձին գործելու, այս բոլոր ծրագրերը միավորվելու են մեկ դեղորայքային ապահովության մեջ։